Արդեն որ տերը դեռնում արդեն կարմուրը մաս արդեն նշանանա որ արդեն չի աշխատում։ Կարալոկի 2-3 տոննա է սահմանել բերքիլինի։ Նորը այսօրը Հայաստանում էլ խնդրում են նոր գարիք շատ ուզում նրան։ Հետայի 15-20 տոննա վերցնում եք։ Շատ քիչ ծախս պահանջող բոլոր դեպքերում հեռանկարային է։ Նրան իրացման ոչ մի խնդիր չունեք, ինչպես տեղական շուկաներում, այնպես էլ արտերկրներում։